են միացնել Կողքի գյուղի դպրոցի հետ, որը գտնվում է մոտավորապես 5 կիլոմետր հեռավորության վրա։ Մենք էլ բողոքում ենք, որպեսզի չենք ցանկանում միանալ ոչ մի այլ դպրոցի, ուզում ենք մեր դպրոցը գործի դրա համար։ Առաջարկը եկել է Մարսպետից, Մարսպետը ինքն է առաջարկել, որ գալի այս դպրոցը փակել։ Մենք բողոքում ենք արդեն 10 օր է, 6 աշխատանքային օր ամեր երեխաները դպրոց չեն հաճախում, Մարսպետը նույնիսկ չի բարեհաճում դա, տեսնի ինչ է կատարվում իր մարզի համայնքում։ Դրա համար ստիպած եկել ենք հասել ենք այստեղ, ինչ որ բան գոնե իմանան։ Իսկ այն դպրոցը, որի հետ ուզում են միացնել, հեռու է ձեր գյուղից մնալու։ Նախ հեռու է, երկրորդը վթարային շենք է, կառուցված է 8-ամյա ուսման համար, ավելի հին շենք է, քան մերը։ Այդ ամենի հետ մենք ոչ մի բան չունենք, ոչ մի, ուղղակի մենք ցանկանում ենք, որ մեր դպրոցը բաց մնա, նույնիսկ չենք ցանկանում իրանք միանան մեզ, թող երկուսն էլ գործի։ Մեկ համայնք է, երկու տարբեր գյուղ է, բայց ուզում են մի գյուղի դպրոցը միացնել հաջորդ գյուղը։ Իսկ պատասխան ստացել եք։ Պատասխան եկել է կրթության նախ նախարարը, ասել է, որ դա իբր բարելավման նպատակներով է։ Ճիշտ ասած, մի քիչ չհասկացանք բարելավումը ինչի մասին է խոսքը։ Եթե տանում են վթարային շենք, արդեն գործերը վտանգի տակ, պետք է երեխաները բարելավված ուսանան, թե ինչ չհասկացանք, ուրիշ պատասխաններ չի եղել։ Եղել է, որ ոչ, երբանցից պետք է ձեր դպրոցը փակվի։ Հիմա ինչ որ նոր բան կա, ասում են 6 ամսով սառեցված այն ընդհանրապես, սառեցումը, և հույս ունենք, որ չի փակվի։